Նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել մեր սիրելի կանանց ու աղջիկներին այս գեղեցիկ տոնի արդիվ։ Գիտեք, տղամարդիկ շատ մտքեր են ասել կանանց մասին ու վստահ եմ դեռևս շատ են ասելու, բայց ինձ հատկապես դուր է գալիս այս միտքը։ Կանայք հասարակության իրական ճարտարապետներն են։ Սիրելի կանայք, ես հավատում եմ այն մտքին, որ մենք միասին կարողանալու ենք կառուցել մեր պետությունն ու հասարակությունը։ Դրա համար ցանկանում եմ մեզ ուժ, կորով, եռանդ ու տոկունություն այդ կարևոր առաքելությունն իրականացնելու գործում։ Սա իմ շնորհավորանքներ մեզ, սիրելի կանայք, տղամարդկանց շնորհավորանքները վստահ եմ դեռ կհաջորդեն։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ։ Արդեն 3 օր է մեկնարկել է քարոզարշավը եւ այս 3 օրվա ընթացքում հնչել են եւ դեռ վստահ եմ էլի շատ են հնչելու տարբեր խոստումներ, տարբեր ելույթներ։ Ես անկեղծ կլինեմ ձեզ հետ։ Իշխանության համար ամենադժվարն է նախընտրական քարոզչություն իրականացնելը եւ այդ դժվարությունը պայմանավորված է մի քանի պատճառներով։ Առաջին, որովհետեւ իրականում հանրապետական կուսակցությունը իշխանությունը շատ լավ գիտի երկրի առջև ծառացած բոլոր խնդիրներն ու մարտահրավերները։ Այդ մենք ենք, որ շատ լավ գիտենք, թե ինչ ազդեցություն է ունենում օրինակ տարածաշրջանի մեր բարեկամ երկրում ֆինանսական դժվարությունը մեր երկրի վրա, մեր քաղաքացու վրա, ձեր գրպանի վրա։ Այդ իշխանությունն է, որ շատ լավ գիտի, թե ինչ զենք ունի օրինակ մեր երկրի հակառակորդը Ադրբեջանը եւ իշխանությունն է, որ գիտի թե ինչ ռեսուրսներ պիտի ծախսի, որ դիմակայի այդ ամենին։ Իշխանությունը շատ լավ է պատկերացնում այդ մարտահրավերներն ու խնդիրները եւ դրա համար չի կարող իրեն թույլ տալ խոստումներ, որոնք իրատեսական չեն։